ժողովուրդ ամսի 9-ից մենք բոլորս խոսքը հայերի մասին է ամեն առավոտ երբ որ արթնանում ենք մենք արթնանում ենք ամոթի զգացմունքով եւ այդ զգացմունքը ինքը այնքան սև է այնքան խորն է այնքան խժրող է որ պարզապես օրը սկսում է ու մտածում ես ասում ես երբ այսօրը պրծնելու Իմ մոտ հստակ տպավորությունն է, որ Նիկոլ Փաշինյանը եւ իշխող ուժը փորձում է ստեղծել տպավորություն, որ դե հիմա պատահելա, այո, ծանր է, բայց դե շարժվում ենք առաջ։ Ոչ, չեք շարժվում առաջ։ Ու չեք կարա շարժվել առաջ։ Շատ պարզ պատճառով։ Այն հետևանքները, որոնք այսօր մեր բոլորիս վզին փաթաթվել են, Դա ոչ միայն լոկ պատերազմի ժամանակ թույլ տված կատաստրոֆիկ սխալներն են, կամ տգիտության հետևանք են, կամ դավաճանության հետևանք են, ես հիմա կդժվարանամ ասեմ, դա 2.5 տարվա ընթացքում իսպար, բացարձակապես իսպար, սխալ քաղաքականության, թե ներքին, թե արտաքին, սխալ տեսլականի ձևավորում, սխալ բանակցային գործընթացի այդ բոլոր էտապների մասնակցություն, սխալ գնահատականներ վերլուծություն եւ սխալ արձագանքում։ Եթե մենք խոսում ենք այսօր ռազմական դրության մասին, ապա ես համոզված եմ, որ բոլոր այն առարկությունները, որոնք ներկայացրեցին գերատեսչություններից եւ իշխող ուժի ներկայացուցիչները, իրենք շատ հանգիստ ու հեշտ կարգավորվում են կառավարության որոշումներով եւ կարող էին կարգավորվել։ Այսօր ռազմական դրությունը, պահպանել ռազմական դրություն, միայն եւ միայն իշխանության այդ կառավարման ժամանակի երկարաձգում է։ Հնարավոր չի, չեք կարա։ Չէ, իրականում չեք կարա եւ սա ոչ թե ցանկություն է, սա ոչ թե չգիտեմ, տենց մտկեր են օթի մեջ, դա տրամաբանություն է։ Դուք ասում եք, մի ասեք կապիտուլյացիա։ Պարոն Իգիցյան, Գիտեք, կապիտուլյացիան լոկ տերմին չէ։ Կապիտուլյացիան իրավիճակ է։ Դուք փորձեք այդ հարցը ասեք, որ մի ասեք կապիտուլյացիա, օրինակ Քարվաճարի ժողովրդին, Լաչինի, որը այս օրերին արդեն կամաց-կամաց հանձնվում է։ Բոլոր այն մարդկանց, պարոն Եգիցյան, որոնք իրանց տները վառելով, իրանց այգիները տապորելով, իրանց ունեցած չունեցածը թողելով Հիմա եկել են այստեղ։ Երևան, Ստեփանակերտ ոմանք, իրանց ասեք, մեզ մի ասեք էլի։ Ես չեմ ուզում հիմա լոկ ընգնեմ, չգիտեմ, սենց քաղաքական ելևէջների մեջ եւ միայն քննադատեմ, բայց Ժորժ ջան, ինչով եք զբաղվում։ Ես վերացական, ես անվանումներ չեմ տալիս, հանգած ոչ մեկ թող չնեղանա։ Ինչով եք զբաղվում։ Ես իրականում մարդիկ ինձ հարցնում են փողոցում, ասում են ինչով են զբաղված, ասում եմ դե ես երևույթի չգիտեմ, կարող է ինչ-որ բաներ են մտածում կամ ես չգիտեմ։ Փառք Աստծո, այսօր իշխանական թևի ներկայացուցիչները դուրս եկան եւ խոսացին։ Ամսի 9-ից մինչեւ այսօրս նորմալ հասկանալի ոչ մի արտահայտություն, ոչ մի բացատրություն, ոչ մի բան ընդհանրապես չեն հնչում, բացի մի շատ հետարքիր թեզից։ Ոնց է ասում Նիկոլ Փաշինյանը։ Պարոն Փաշինյան ասում է հետևյալը. Այո, ես վերցնում եմ իմ վրա պատասխանատվություն։ Աստուծ մեռնեմ, վերցնում ես պատասխանատվություն, բայց հետևանքներն էլ վերցրու։ Ու մենակ տեսի, ես վերցնում եմ իմ վրա պատասխանատվություն։ Եթե դու վերցնում ես պատասխանատվություն, ուրեմն պետք է պատասխանատու լինես նաև հետևանքների համար եւ Հայաստանում ի վերջո պետք է ձևավորվի հետևանքների ինստիտուտը։ Այո, չի կարող վարչապետ Փաշինյանը կառավարի երկիրը երբ որ իր ամփարունակ, անիմաստ, անգրագետ կառավարման այդ պատճառով մենք այսօր հասել ենք այս խայտառակ իրավիճակի։ Ժողովուրդ, դուք հասկանում եք, որ մենք սուբյեկտություն ենք կորցրել համարյա։ Իրականում կորցրել ենք։ Այն, ինչի մասին խոսվում էր 2.5 տարվա ընթացքում, բոլոր այդ թեզերը իրանք տարակել են, խոսում էր հպարտ քաղաքացու մասին, ի՞նչ հպարտություն, սաղիս տվին գետնով։ Խոսվում է տնտեսական հեղափոխության մասին, ի՞նչ տնտեսական հեղափոխություն, դոլարի կուրսն է։
խոսում էր արտաքին ուժեղ քաղաքականության մասին տրավալ բոլոր ֆրոնտերով, ծերից ծեր, ծերից ծեր, ուժեղ տեղեկատվական քաղաքականության մասին էր խոսում, ուժեղ տեղեկական քաղաքականությունը մի հատ ֆեյքերի մասով, որ դնում էին առավոտից իրիկուն քլնգում էին այն մարդկանց, ովքեր չէին ընդունում, որ Նիկոլ Փաշինյանը կուրք է, այլ ասում են, չէ, այդ մարդը վարչապետ է, ու օրինակ ես շատ թեթև օրինակ եմ վերում, դնում ու քլնգում էին, միջև այս օրս էլ քլնգում էին, ասեմ ավելին, պատերազմի օրերին էլ էին քլնգում արա, բա դու գետինը չեք մտնում արա, ես ձեզ չեմ ասում, ես ասում եմ այն մարդկանց, այն կուրատորների, որոնց պատերազմի օրերին մի կոմից ասում էին ժորդին համուզեք, որ Բաքվում չենք խմելու, մյուս կոմից էլ ասում էին, դե հիմա անդիմադիրներին դրեք ու մորթեք, ես կրկին անգամ համոզված եմ, որ այլևս չկա վստահություն բոլոր այն արգումենտներին, որոնք հնչեցնում է իշխանական թևը, խոսքը գնում է մասնավորապես ռազմական դրության մասին, որովհետև ձեր բոլոր հաշվարկները սխալ էին եւ ըստ էության սխալ են, ես չեմ ուզում հիմա խոսամ նրա մասին, որ այո, ես համարում եմ անձամբ, որ ռազմական դրություն երկարաձգելը դա միայն եւ միայն իշխանության ժամանակի ձգում է, բայց դրա հետ մեկ տեղ էլ պարզապես կոչ եմ անում, պարզապես կոչ եմ անում սթափ գնահատել իրավիճակը, երկիրը լայքեր չի, սրտիկներ չի, երկիրը չգիտեմ ստատուսներ չի, երկիրը մարդիկ են, որ դուրս ես, երբ որ դուրս ես գալի դուրս, երկիրը այն մարդիկ են, չգիտեմ, մենք հանգիստ են քաղաքով ման գալի, երբ որ դուրս եմ գալի քաղաք, մարդիկ են, ովքեր հերթով, առանց չափազանցնելու եմ ասում ժողովուրդ, հերթով մոտենում են, ասում են ես ինչ եղավ, դա ամենաահավոր հարցն է այսօր, ես գիտեմ ձեզ էլ են մոտենում, ես իրականում չունեմ պատասխան, այլ ճիշտ ունեմ, որի մասին ես 10 րոպե խոսում էի դրա մասին, բայց գլոբալ առումով եմ, որ ես գլուխդ բռնում ես, ասում ես ժողովուրդ ինչ եք խոսում, ինչ եք քննարկում, ռազմական դրությունը պետք է հանվի, որովհետև ռազմական դրությունը միայն եւ միայն քաղաքական նկատառումները հետապնդում, եւ եթե այսքան անհանգստացածը կառավարությունը եւ իշխանությունը, ապա կարող եք դուք բոլոր այդ դրույթները եւ նախորոք, օրինակ նույն այդ, չգիտեմ, դեղորայքի հետ կապված ներմուծում եւ այլն եւ այլն եւ այլն առանձին կառավարության որոշումներով մտցնեիք։ 2 րոպե ժամանակ մնաց։ Եվ ես 2 րոպեի ընթացքում ասեմ ընդամենը մի բան, այո, այս կառավարությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ հեռանալու է, արդեն հեռանալու ճանապարհին է, եւ միակ պատճառը նա է, որ այն քաղաքականությունը, որը վարում էր իշխող ուժը եւ անձամբ Փաշինյանը, բերեց մեզ այս հայտարակ իրավիճակի, խնդրում եմ սա պարզապես հասկանանք, չի լինի այնպես, որ հանկարծ սենց մի թես պտտտացնեն օդի մեջ, որ արդեն փորձում են պտտտացնեն, որ դե հիմա եղելա, եղելա, ծանրա, օքեյ, անցանք առաջ, չէ, որովհետև հիմա վտանգները գլոբալ առումով, ոչ միայն ռազմական, գլոբալ առումով ավելին եւ ավելին են, եւ այդ վտանգներին արձագանքել իշխանությունը Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ չի կարող, եւ սա այլևս փաստ է։